Եթերում ենք։ Ուրեմն նրանք, ովքեր հետևել են ՔՊԻ գործունեությանը, գիտեն, որ վերջերս տեղի ունեցավ ներկուսակցական քվեարկությունը եւ 8-րդ արտահերթ համաժողովի շրջանակներում եւ ինչպես նախորոշված էր, քվեարկության արդյունքում առաջին 50 տեղը զբաղեցրած թեկնածուները նաեւ ներկուսակցական քարոզարշավի իրականացման եւ ապա երկրորդ փուլի քվեարկության միջոցով կորոշվի, թե ովքեր են առաջին 50 համարը ՔՊԻ ցուցակի, եւ այսօր ներկուսակցական քարոզարշավն է մեկնարկում եւ իհարկե մենք կուսակցական միջոցառում կունենանք, բայց այս ընթացքում նաեւ կօգտվենք առիթից եւ քաղաքացիների հետ կշփվենք, կզրուցենք, տպավորություններ կկիսենք նրանց հետ եւ այսպես շարունակ։ Հիմա այս ավտոբուսով մի հատ ցույց տուր։ Երևա, ուրախ ավտոբուսը։ Ստեղ է, ստեղ է։ Ձեռքով արեք առաջացում։ Ճանաչում եք Ալեն Սիմոնյան, Սուրեն Պապիկյան, Դավիթ Խուդաթյանն է այստեղ, Մխիթար Հայրապետյանը, Լիլիթ Մակունցը, Վահագն Ալեքսանյան, Արուսյակ Ջուլհակյան, Արեն Մկրտչյանը զուգահեռ մեր ուղիղ եթերին խփում է, իր ինքը իր ուղիղ եթերն է, Հասմիկ Հակոբյան, Սասուն Միքայելյան, Սասուն Միքայելյան, Արայիկ Հարությունյան, գնա առաջ գնա, Արարատ Միրզոյանը, Նազելի Բաղդասարյանը, Սերգեյ Բագրատյանը, Արթուր Հովհաննիսյանը, Հայկ Կոնջորյանը, Միլադա Հովհաննիսյանը, Հայկ Ղալումյանը, Գնել Սանոսյանը, Սիսակ Գաբրելյանը, Ռուբեն Ռուբինյանը, Ռոմանոս Պետրոսյանը, Գարիկ Սարգսյանը, Արաքսյա Վարդանյանը, Արսեն Թորոսյանը, Գևորգ Պապոյանը, Նարեկ Գրիգորյանը, Բաբկեն Թունյանը, Վահե Ղալումյանը, Տաթևիկ Գասպարյանը, Անահիտ Ավանեսյանը, Արուսյակ Մանավազյանը, Ալխաս Ղազարյանը, Սարիկ Մինասյանը, Քնարիկ Հարությունյանը, Արմեն Խաչատրյանը, Արփի Դավոյանը, Անդրանիկ Գասպարյան, բայց թեկնածու չէ, չէ՞։ Լուսաբան Արփի Դավոյանը, Լուսինե Բադալյանը, մեր երիտասարդական կառույցի ներկայացուցիչներն են այստեղ նաև։ Ակնոցները, հա, Սոնա Ղազարյանը, Սրբուհի Գալյանը, Արման Եղոյանը, Հակոբ Սիմիդյանը, Վիլեն Գաբրելյանը, ու տենց, ու մեր երիտասարդական կառույցը, որ էլի իրանք էլ են զուգահեռ ուղիղ եթեր մտել, հա, չէ, նայում են, նայում են, հա, նայում են, ու սենց, կարծում եմ հետաքրքիր օրեր են մեզ սպասում ներկուսակցական քարոզարշավի եւ իհարկե հետաքրքիր շփումներ քաղաքացիների հետ։ Այսօր գնում ենք Արմավիրի եւ Արարատի մարզ։ Սենց էլ ինչ նորություններ կա, ինչ մտքեր ունեք կիսելու մեր հետևորդների հետ, տիկին Ավասյան, ինչ կա առողջության ապահովագրությունից, ինչ նորություններ կա։ Նոր նոր վարչապետ, նայում ենք, որ ոնց է մի հուզված կին պատմում, 2 տարի չէր տեսնում աչքերը, եւ պատմա, որ երեկ տան գործեր ա արել, որովհետեւ աչքը վիրահատվել ա, եւ ինքը ոչ միայն տեսնում ա, առողջությունն ա վերագտել, այլ նաեւ տան ընդհանուր մթնոլորտը լրիվ փոխվել ա։ Բնականաբար, բնականաբար, առողջություն ենք մաղթում, ուրախ ենք եւ համոզված եմ նման քաղաքացիների թիվը քիչ չի եւ այսօր վերջին օրն է ամսվա, երկուշաբթի կամփոփենք փետրվարին ինչ ենք արել եւ ինչ տնտեսությունից, պարոն Թոնյան, ինչ կա, ոնց է տնտեսության վիճակը։ Ասվածից ավելի լաւ է, պարոն վարչապետ։ Բանի հունվարի 10-ն էլ էր լավ, չէ՞։ Հագին 7 7 Բայց ոնց որ թե պիտի շատ լավ լինի։ Պարոն Պապյան, ինչքան էր 10-ը։ 7.6%։ 7.6%։ Խաղաղություն լինելու է, զարգացում լինելու է, բարեկեցություն լինելու է։ 7, անցած հունվարը ինչքան էր։ 7 ամբողջ Անցած հունվարն էլ էր 7-ից շատ։ 7.2 ա եղել անցած հունվարի տնտեսական ակտիվությունը։ Դե պարոն վարչապետ, երեկ վերակառուցման Եվրոպական բանկը կանխատեսումը հրապարակել, չխոսվեց այդ մասին, 1%-ային կետով ավելացել է։ 26-27 թվականների համար մեր տնտեսական աճը։ Բայց ինչքան դառավ։ 4.5 էր, 5.5 էր։ Հա, բայց մեկ ամիս Տրիպի հաջող գործարկումից ու տեքս հանգամանք։ Դե տրիպի հաջող գործարկմանը ոչ մի բան չի խանգարում, նենց որ։ Պարոն Թորոսյան, թոշակների ավելացումից ինչ կա, հələ մի երկու բառ աս։ Մյուս նիստին կհաստատենք։ Հա։ Կառավարության մյուս նիստին կհասցնենք, հա։ Բանում աշխատակազմում է, երկուշաբթի կոմիտե, հինգշաբթի հաստատում, ապրիլի 1-ից է վճարում ամբողջությամբ։ Բանաձևերը կա, ինչպես ասել ենք, 660 հազար գումարած մարդու 99%-ին 10,000 դրամով, որոշներին ավելի շատ, այդ փոքր շատ թիվը, որոշներին 8-9 հազար դրամով։ Բայց հիմնական մասը հաշված հետվճարը, որովհետև հետվճարն էլ գումարած գրեթե բոլորի մոտ ևս 10,000-ի հնարավորություն է առաջանում, նույնիսկ մինիմալ ստացողների, որովհետև 46-ի 20%-ը գալիս է 9200, 10,000 պլյուս 9200, 19,200։ Հիմի մենք ռեալ միջին թոշակը հասնում ենք սպառողական միջին թոշակը հասնում է 50 առանց հետվճարի, թե վճարի, սպառողական զամբյուղը վերջի եռամսյակում 61,700 էր, իսկ միջին հետվճարը 7,000 դրամ է։ Այսինքն 59 գումարած 7,000 ստացվում է 66,000 դրամ։ 3500-ով 4500-ով գերազանցում է նվազագույն սպառողական զամբյուղը։ Շատ լավ է, դե կառավարության նիստին կարող է մինչև էդ էլ մի հատ խոսենք, ոնց խոսելն ենք, որ աշխատանքային բանի քննարկման ֆորմատով։ Շատ լավ։ Պարոն Ռուբինյան, ինչ կա, միջազգային իրավիճակը ոնց է։ Ես ճիշտ ասած ձեր լայվն էի նայում, բայց միջազգային իրավիճակը խառը է, դուք տեսնեք։ Խառը։ Շատ լավ, շատ լավ։ Ինչ անենք, դե այս փուլում ամփոփենք, խոսենք։ Առայժմ։